Հայաստանի հունաօրոմեական ըմբշամարտի հավաքականի բազմամյա գլխավոր մարզիչ Լևոն Ջուլֆալակյանի հրաժարականի մասին դուրը անակնկալ էր երկրպագուների համար, սակայն որոշումը հասունացել էր դեռ շաբաթներ առաջ։ Ազգային թիմում տեղի ունեցել դավադրություն, ասում է Ջուլֆալակյանը և մեկնաբանում. Մարզիկները փորձում են մարզչի տիրույթում գտնվող որոշումներ կայացնել։ Խոսքը մասնավորապես հավաքականի կազմի մասին է։ Նման պայմաններում ան կարող է աշխատել, հայտարարում է Լևոն Ջուլֆալակյանը։ Բոլորի քայլերը մտածված քայլերը ավելացնում էին, մոտեցումը ամեն ինչ արվում էր, որ ինձ հիասթափեցվի։ Թիմը բաժանված էր երկու մասի և ես այդ մթնոլորտը ինձ համար տհաճ էր։ Մարզիչը պարբերաբար կանգնած է եղել ընտրության առաջ, ինչ սկզբունքով է ընտրել Մաքսիմ Մանուկյանի ու Արթուր Շահինյանի և Արսեն Ջուլֆալակյանի ու Կարապետ Չալյանի միջև։ Առաջին զույգի պարագայում Մաքսիմ Մանուկյանը 87 կիլոգրամ քաշային կարգում լուրջ հաջողությունների չի հասել, հայտարարում է Ջուլֆալակյանը։ Մանուկյանը աշխարհի չեմպիոնի կոչումը նվաճել է 82 կիլոգրամ քաշային կարգում, փոխարենը Շահինյանը վերջին աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր է։ Եվրոպական խաղերի չմասնակցության հարցում ես նորից դեմ եմ եղել, որ Մաքսիմ Մանուկյանը մասնակցի, սկսվել է հիմնականում երևի շարժը այստեղից, բայց որոշում կայացվեց ձայների առավելությամբ, որ Մաքսիմ Մանուկյանը մասնակցեց եվրոպական խաղերին, ոնց մասնակցեց բոլորը տեղյակ եք։ Ինչ վերաբերում է Արսեն Ջուլֆալակյան Կարապետ Չալյան զույգին, ապա մարզիչը համարում է, որ Չալյանը միջազգային ասպարեզում հաջողության չի հասնում։ Իսկ Ջուլֆալակյանի հետ գոտեմարտում հաղթանակները բացատրում է, որ Չալյանը մարզումների և ստուգողական գոտեմարտերի ընթացքում հասցրել է մրցակցին լավ ուսումնասիրել։ Մարզիկներ, ովքեր որ տասնյակ տարիներ միասին մարզվում են, իրար ճանաչում են շատ լավ, և ինչ որ մեկը երևի ավելի լավ է ուսումնասիրել մյուսին, և ինչ որ տեղ ստացվում է, կորզել է հաղթանակը, հարկ ու պատիվ այդ մարզգին, բայց մեր նպատակը արդյոք ինչումն է, ներքին մրցումներում մենք լավագույնս մարզացնենք, դրսում պարտված վերադառնանք, եթե մենք այդ նպատակով ենք աշխատում, չէի ցանկանա ինձանից հետո ով որ պետք է աշխատի նման ուղղություն բռնի։ Լևոն Ջուլֆալակյանի դեմ հավաքականը որևէ դավադրություն չի կազմակերպել, սակայն թիմի մեծամասնությունը համաձայն չի եղել աշխարհի առաջնության մասնակից մարզիկների ընտրության հարցում, լուրերի հետ զրույցում հայտարարեց ըմբիշ Կարապետ Չալյանը։ Մենք իրան դեմ չենք եղել, թե մի տեղեկի անունից է սկսեմ, հեշ մարդ չի ուզեցոր, ես Ջուլֆալակյանը հրաժարական տա, իրա դեմ հեշ բան չենք ունեցել, պրոստը մենք դեմ ենք եղել իրա որոշմանը, որովհետև սպորտը պայքար է, ով ուժեղ է ինքն է, բայց ես դա երկու մրցաշար եղել, ես հեշ միտեղ չեմ եղել սաստավի մեջ, այդ խնդիրն եղել։ Ինչ վերաբերում է Արսեն Ջուլֆալակյանի հետ դիմակայությանը, ապա Չալյանը կարծում է, որ միջազգային մրցաշարերին պետք է մասնակցի նա, ով ուժեղ է, իսկ որոշ անհաջող ելույթների վերաբերյալ ասում է, այդ ամենը դեռ չի նշանակում, որ մարզիկը պետք է զրկվի այդ մրցաշարերին մասնակցելուց։ Սպորտ է, պարտվել է կլինի, հաղթել է կլինի, եթե երկու տարին չի ստացել, կարող է 2019 թվից է բացեին սպորտային հաջողությունները, կարող է նույն արդյունքներն ես կերածեմ, մի շարք մեդալներ բերեմ դեսից։ Լևոն Ջուլֆալակյանը Հայաստանի հավաքականը գլխավորում էր 1999 թվականից, 20 տարվա ընթացքում ընտրանու անդամները դարձել են օլիմպիական խաղերի, աշխարհի, եվրոպայի չեմպիոններ և մրցանակակիրներ։ 20 տարվա դադարից հետո Հայաստանը կրկին օլիմպիական խաղերի չեմպիոն է ունեցել Արթուր Ալեքսանյանը։ Մարտի օրոք Հայաստանը 7 անգամ նվաճել է աշխարհի և 14 անգամ եվրոպայի առաջնության ոսկե մեդալներ։ Արթուր Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, լուրեր։